մենք մեր վլոգը սկսում ենք հենց այս կետից, թե ինչ գնումներ ենք կատարել հիմա ցուցադրը։ Այստեղ վերցրել ենք գյազար, բազուկ, սող, վարունգ ենք վերցրել, թածանձերոցիկ, ակտիվիա, որպեսզի մածուն մերենք, կաթ, թթու վարունգ, գարող, հիմա գարողի վերաբերյալ ինֆորմացիա կասեմ, կծու կետչուպ, որը Անդրեն շատ սիրում, սոգ, միս և նմանատիպ կուկուրուզ Անդրեն իր բաժինը վերցրեց։ Ես գարուխի վերաբերյալ մի հատ ինֆորմացիա ասեմ, ես խանութում էի, մեկ այլ գարուխ կար, որը շատ ավելի թանկ արժ էր, ես ուզում էի դա ձեռք բերեի ու այստեղ ժամկետի պահպանման ժամկետը տեսա, ինձ թվաց, որ դա ստեղծման օրն է, հա, արտադրման օրն է, հարցրեցի վաճառողին, ասաց, որ դա արդեն թեմ երբ է սրոկը ու իրականում անցած էր մոտավորապես 6 ամիս, եթե իմ փոխարեն ռուս լիներ, հաստատ կբողոքեր, հա, թե ինչի համար են մոտավորապես 5-6 ամիս ժամկետն անց ապրանքները վաճարքի հանում, բայց ես փնտրեցի ավելի ժամկետի մեջ ապրանք ու այդ ձեռք բերեցի։ Այսպես սա մեր գնումները, այսքան գնումներին տվել եմ մոտավորապես 1200 ռուբլի, գրեք մեկնաբանությունների բաժնում, թե դուք այդ գումարի սահմաններում մոտավորապես 7000 դրամի սահմաններում ինչ կարող էիք ձեռք բերել։ Դե հետևորդներ, մենք շարունակում ենք մեր վլոգը, ճիշտ ասած մենք դեռ չենք լավացել, ես ու Մանեն հիվանդ ենք ու շատ հիվանդ, այսպես ասած, այսօր պետք է տնից դուրս գայի, Վարդանի ծնունդի հետ կապված մի քանի գործեր կար անելու, նվերի հետ կապված, ուզում եմ քեզ տեսնել, թե չի դիտի, այս վարկյանները գոնե չի դիտի, ուզում եմ տնից դուրս գայի, չթողեց, որ այդ վիճակը ոնց ես դուրս գալի, ասա ինչա պետք առնեմ, ես կգնամ կառնեմ եւ այլն, այդպես հիմա ինքն է գնացել, բայց ես ամբողջ գործերը հեռախոսով կարգավորել եմ, ճիշտ ասած իր ծնունդի հետ կապված մի ուրիշ բաներ եմ ուզում անեմ, տեսնենք ինչքանով կստացվի, ուզում եմ դա էլ պարտադիր առած լինեմ, այնպես որ ձեզ հետ հետո կկիսվեմ, թե ինչ եմ ես ձեռք բերել Վարդանի ծնունդին, մի քանի օր առաջ իմ ծնունդը ու Վարդանը գումար էր նվիրել, մոտավորապես 150,000 դրամ, Վարդանը գրեթե իմ ծնունդին միշտ գումար է նվիրում, որտեղ մտածում եմ, որ այն ինչ ինձ որ պետք է, ես այդ գումարին ինձ կգնեմ, իսկ ես գիտեմ իրան ինչա պետք ու այդ եմ ձեռք բերում, չնայած ինքը դաժե չի էլ մտածում, մի խոսքով, դա արդեն կլինի առանձին տեսանի, բայց այն ինչ որ ցանկանում եմ իրոք կարողանամ անել, շատ հետաքրքիր կլինի, այսպես հիմա գնամ, արթնացել ենք, համոզեմ անեն չայ խմի, մի փոքր հաց ուտի, մի խոսքով այդպես, այսօր 3 հաճախորդ ունեմ, չգիտեմ կկարողանամ 3-ին էլ ճանապարհել, թե չէ, մեզ մոտ ահավոր ձյուն է եկել, հիմա այստեղ կադրեք, տեղադրեմ, կտեսնեք, թե ինչքան ձուն է եկել, մի խոսքով ձեզ բարի դիտում, մեզ բարի ապաքինում։ Մենք շարունակում ենք մեր բլոգը ու ես ինչպես միշտ իմ սենյակից եմ, եկել եմ այստեղ անդրադառնամ, թե ինչ եմ արել Վարդանի թաքուն, բացի դա իմ ու Մանեի վիճակը համեմատաբար 3-ը, ոչինչ, լավ է, շատ վատ ենք, չգիտեմ, հիմնականում իմ ու Մանեի մոտ է այդ խնդիրը, եւ տաքություն, եւ կոկորթացավ, հա, փարկասով, որ Անդրեն ու Վարդանը ոչ մի խնդիր չունեն, ես ուրախ կլինեի, եթե Մանեն էլ ոչ մի խնդիր չունենար, որովհետեւ մի քանի օր առաջ միայն ես էի հիվանդ ու իրականում շատ վատ էի, ես հազվադեպ եմ հիվանդանում, մի խոսքով, այսպես ու հիմա արդեն Մանեն է իմ մոտ իբրև թե անցավ այդ պրոցեդուրան, բայց նորից սկսվեց, այսպես հիմա մեզ մոտ արդեն մեկին 5 ապակա, Անդրեն ու Մանեն չեն ուզում քնեն, նուր են մաքրել, ուտում են ու գնանք պարկինգ։ Ինչ են կարել, ես այսօր ունեցել եմ 4 հաճախորդ, բացի 4 հաճախորդը իմ դասերն եմ նայել, քանի որ Վարդանը տուննա, շատ հարմար է ինձ դասեր նայել, որտեղ ինքը երեխեքի հետ, այսինքն կլինի դա ուտել, թե ուղղակի իրանց հետևից նայել, որպեսզի շատ հեռախոսով չզբաղվեն, ու բացի այդ իր հեռախոսը երբ որ տուննա, ինձ հարմար է դասերս նայել, Ալբերիսի և Օզոնի վերաբերյալ, որտեվ բաներ կա, որ իր հեռախոսով եմ ես անում, մի խոսքով այսօր եւ դասեր եմ նայել եւ հաճախորդներ եմ սպասարկել, ճիշտ է հիվանդ, բայց սպասարկել եմ դիմակով, բնականաբար այդպես, ու ինչ եմ արել Վարդանից թաքուն, վերցրել եմ լիմոնով ջուր, ցերեկը ուզեցա լիմոնով ջուր խմեմ, Վարդանը թույլ չտվեց,
վերցրեց ու հիմա նորն եմ պատրաստել, դա ինձ դուր է գալիս, երկրորդը կոպիտ ասված ինձ մոտ նիհարելու պրոցեդուրա է, հա, այդպես, այսպես հիմա պատրաստել եմ, եկել եմ իմ մատնահարտար մասիններ, ցանկացած ես հետ խոսել երկու բառով ու մի խոսքով, խմեմ իմ ջուրը ու գնանք արդեն պարկինգ, ձեզ բարի գիշեր, վաղը հետաքրքիր կադրեր լինի, նորից կապի դուրս կգանք։ Այսպես մեր վլոգը շարունակվում է, ես դուրս էի եկել, քանի որ մազերս, քանի որ Վարդանը տունը չի ստիպված, բնականաբար ինչ-ինչ պատճառներով ես եմ դուրս գալիս, արի արևս, իմ աղջիկը դեռ չի դզվել, վաղվանից արդեն դասերը կան, բայց Մանեն չի գնալու, իսկ Անդրեն գնալու է դասի, ճիշտ է։ Համովություններ ենք վերցրել, չիպս ենք վերցրել այսերի, ինձ ու Անդրեին վերցրել ենք բեկոն, Մանեին սիրնի ենք վերցրել։ Հիմնականում չիպսերը վերցնում ենք տարբեր համերի, հլը մի հա ձենհան, հիմնականում չիպսերը վերցնում ենք տարբեր համերի, որպեսզի ամեն անգամ փորձարկումներ անեն, այսպես ասած, բացի դա, ոյ, հոգնեցի իրականում, բացի դա վերցրել եմ այս տեսակ, կարելի ասել սկուպտեր, հա, ռումյանա, այսպես ասած, ու եթե չեմ սխալվում, տվել եմ 620 կամ 680 ռուբլի, բայց սա դեռ պետք է նկարեմ, ուղարկեմ Քրիստիգին, Քրիս, եթե տեսնում ես ողջույն, այսպես, ինձ շատ մոտիկ աղջիկ կա, ով ինձ սենց հարցերով խորհուրդ է տալիս, կամ այն ինչը, որ չգիտեմ, քանի որ իմ մաշկը չոր է, հարցնում եմ Քրիստիգին, ու ինքը շատ սիրով, որ բացատրում է, թե ինչը պետք է ձեռք բերեմ եւ այլն եւ այլն։ Հիմա ձեռք եմ բերել սրանից, Քրիստիկի ասած տարբերակը չկար, բայց հեսա պետք է ֆոտո անեմ ուղարկեմ իրան, բայց ինքը իրականում շատ լավն է երևում։ Քրիստիկը ասաց, որ այս 4-ը պետք է խառնենք իրար, նոր կսենք։ Ինչևիցե 620 կամ 680 ռուբլի արժեր, իդեպ, եթե բազաները ձեզ հետաքրքրում է դեմքի խոնավեսնող բազաները, գրեք ինձ ինստագրամյան էջում, Քրիս վլոգ, ենտեղ Վալբերիսի արտիկուլը կտեղադրեմ, հա, հիմա ես պետք է գնամ իմ դասերը նայեմ, մի քանի դասեր պետք է անեմ, ու այսօրվա դասերից մի քանի կադրեր, հա, կներկայացնեմ ձեզ, որպեսզի դուք հասկանաք արդյոք իմ դասերը ոնց է տեղի ունենում, ինչպես եմ ես սովորում կամ ինչպես եմ ես դամաշնի զադանյաներն անում, մի փոքր հատված ձեզ կներկայացնեմ, որպեսզի առհասարակ գաղափար կազմեք, թե խոսքը ինչի մասին է, որտեղ մեկնաբանությունների պաշտում աղջիկները գրում են, Քրիսինա ջան, ինչ եք սովորում կամ ինչպես է տեղ ունենում ձեր դասերը եւ այլն եւ այլն, մի խոսքով ես հիմա գնամ իմ դասերը սկսեմ, հետո էլի կվերադառնանք։ Այն ամեն ինչը, ինչը հենց հիմա տեսնում եք ձեր էկրաններում, սրանք իմ դասերին ընդամենը երևի 1%-ն է, ու իրանք մանրամասը սովորացնում են, թե ինչպես պետք է տեղ ունենա պրոցեդուրան, ներողություն եմ խնդրում ձայնիս համար, թե ինչպես է տեղ ունենում պրոցեդուրան, դա կլինի թե թղթաբանություն, մինչև մուտք գործել, վաճառք կատարել, որը որ հետագայում ես ինքս եմ անելու, նույն հենց այսպես ասած սովորացրած տարբերակով, վարքյաններից արդեն կլսեք խոսող տարբերակով, հա, այսինքն իրենք իրենց ձայնով, թե ինչպես են սովորեցնում, բայց ռուսալեզու տարբերակով։ Скажем, описание не ранжируется по ключевым словам на зоне. То есть, да? Не как на Wildberries, записываем сюда кучу ключевиков, да, пытаемся что-то выдумать, что-то придумать. Нет. Просто хорошее описание минимум на 700 символов о вашем товаре. Поэтому, если вы не знаете, как запятая, размерная сетка. Это может быть рекомендации по уходу. Правила эксплуатации. И так далее. То есть первое это вводная часть, второе это вот именно наши черты и плюс. То есть особенности вашего товара, любой, который бы он ни был. Вы будете заполнять в карточке товара. Мы обязательно здесь выполняем. Булочный для малышей. Дополнительная реальность. Այսպես մենք սկսում ենք, այսինքն շարունակում ենք մեր վլոգը։ Դեռ Մանեն մի քիչ հիվանդ, Տանդրուշի մոտ կարծես թե սկսվում է հիվանդությունը, ու հիմա իրանք ինչ են խաղում։ Շաշկի։ Ահա, դե սկսենք խաղալը։ Անդրուշ, is the kitten more
Ха? Ха. Ха, цик, да. Ելի հետևորդներ, հաջորդ կադրել են էլու եմ Մանեի 2.5 տարվա տեսանյութը, երեկ եմ տեսել հեռախոսից մեջ, ինձ համար շատ հետաքրքիր է ձեր կարծիքը, թեման են ինչպես ապլբլում ու առհասարակ իր տեսքը, խնդրում եմ հիմա տեսեք այդ ամբողջական կադրերը, եթե ձեզ հետաքրքիր լինի, հաջորդ տեսանյութի ժամանակ արդեն կտեղադրեմ Անդրեի կադրերը, թե Անդրեն ինչ տեսք ունի փոքր ժամանակ. Կադրերը մի փոքր խթանված է, որովհետև սրանք տարիների պատմություն ունի այս տեսանյութը, երբ որ մենք նոր էինք եկել Ռուսաստանի դաշնություն, սա այդ ժամանակա, ձեզ բարի դիտում։ Սանտա ու սահմանափակենք այսքանով մեր այսօրվա բլոգը։ Ուզում էի մի թեմայով այսպես ասած նույնպես սկսվել ու ասեի Անդրեի արկածները կամաց։ Ուրեմն, երկու օր առաջ Անդրեն մատնահարդարման սենյակում էր, մեր դամոֆոնի զանգը տվեցին, մենք չհասցրեցինք բացել, մի խոսքով։ Անդրեն գնաց, որպեսզի մատնահարդարման սենյակից տեսնի, թե արդյոք ով է, առհասարակ իր ընկերներն են զանգը տալիս ու ես զալում գործ էի անում, հյուրասենյակում գործ էի անում ու ես լսում եմ շատ ուժեղ գոռոց, շատ, իդեպ Անդրեն էլ ասկսել հիվանդանալը, ես լսեցի շատ ուժեղ գոռոց ու պատկերացրեք, որ ես մինչև հյուրասենյակից հասել եմ ննջասենյակ, ինչերա անցել իմ մտքում, ինձ թվաց, որ Անդրեն է պատուհանից ընկել, ինձ թվաց, որ ուրիշ երեխայի հետ է դեպք եղել, բայց առաջնային, որ Անդրեն արդեն ներքևում է, ու ես ոնց պետք է հասնեմ ներքև։ Խոսքո, դա էլ Անդրեի, այսպես ասած, արկածները, ու ես իրականում շատ-շատ էի վախեցել եմ, որ ձեռքերս դողում էր արդեն, ես մտածում էի, որ Անդրեն ընկել է, չգիտեմ, շատ-շատ վախեցա ու հիմա էլ ավելի պետք է ուշադիր լինեմ, չնայած Անդրեն իր տեսակով շատ-շատ ուշադիր է ամեն առումներով, բայց դե ինչևից եմ, ընկերների հետ նստել էր, ինքը նստել էր լուսամուտի գոքին, հա, ու երեխաների հետ ներքև զրուցում էր, չգիտեմ երեխեքը ինչ էին ասել ու Անդրեն այսպես ոգևորված ծիծաղում էր ու այդ իր բարձր ծիծաղը ինձ մոտ վատ իրավիճակ արտնացրեց, ասա ինչ ես ուզում ասես։ Վատ էդի տենց չէ, մի հատ երեխա ուզեց իմ էդի ձուներ հելեր, հիմա մեր ձունը անցել էր իր առաջ նորելի եկելա, ձուներ հելեր, էդ երեխեն ուզեց իմ վրա քցել, խփեց ուժեղ ու ընդեղ տոտեր նստած, իրա պատուհանը բաց էր ու ինքը այդեղ նստած նայում էր, իմ ընկերն էլ չէր նայել տեսել, ուզում ա վրեց քցի, դեմքին ա քցում էդ տատիկի ու վսյո, ու ասում ա ով է հյու փախնում ա, ու էդ դրանով ես չեմ կարում ու ծիծաղում։ Այդ պահին Անդրեն ծիծաղում է, բայց ես հյուրասենյակում գործ էի անում ու լսեցի Անդրեի ձայնը, մի խոսքով սա Անդրեի արկածները, որ Անդրեն իբրև թե ընկել էր ներքև, ու այդ ամբողջ օրը ես սթրեսի մեջ եմ եղել, նույնիսկ Վարդանին եմ գրել, որ այսպես բան ա եղել, ես վախեցած եմ։ Այդպես այսօր սահմանափակենք այսքանով մեր վլոգը, շնորհակալ ենք, որ հետևեցիք, աջակցեք, գրեք մեկնաբանություններ, բաժանորդագրվեք, հետագա լինելու են շատ ու շատ ավելի հետաքրքիր, ճիշտ է, հաջողություն։